Խոջաբեկ գյուղում շարունակվում են բնակիչների համար կարևոր նշանակություն ունեցող բարեփոխումները։ Վերջին շրջանում ուշադրության կենտրոնում է ջրի համակարգը։ Գյուղում սկսվել է ջրի հաշվիչների տեղադրման գործընթացը, որը միտված է ավելի արդար և արդյունավետ ջրամատակարարում ապահովելու։ Տեղի բնակիչները համոզված են, որ այս քայլը ոչ միայն կխթանի ջրի խնայողությունը, այլև կնպաստի գյուղում ջրամատակարարման համակարգի բարելավմանը։ Այժմ արդեն յուրաքանչյուր կաթիլ ջուրը կհաշվվի, և դա կսովորեցնի մեզ ավելի խնայողաբար վերաբերվել բնական այս կարևոր պաշարին, ասում են գյուղացիները։ Счётчիկները դրել են, ճիշտ է, աղջիկ ջան, շատ ուրախ եմ ես, անձամբ ես ուրախ եմ, որ счётчիկ են դրել, որովհետև ինձ կը թվա, счётчիկը աշխատցնել են, էդիվ մարդիկ պիտի կանոնավոր ջուրը բաշխեն, որովհետև մեկը счётчիկ կունենա, մյուսը չի ունենա, կամ, ասենք, մեկը счётчիկները չդրած ժամանակը և ինչը կուզենար ջուրը էդման կօգտագործեր։ Էդոր համար է ինձի ամիսներով ջուր չէր հասնի։ Անձամբ ես միշտ բողոքական եմ եղել, բայց հայմի կոյ կլիմ, եթե ջուրը բաշխվի հավասար։ Счётчիկը ես ինչքան կօգտագործեմ, այդքանին գինը պատրաստ եմ վճարելու, ինչ որ գազն ու լույսը։ Բարի ըլլի, յուրաքանչյուր մե բնակիչը թող էդման օգտագործե։ Եթե ավել կօգտագործե, արդեն счётчիկը կա, էնտեղ կերվիկը ինքն է կրնա մուծե։ Ուրիշ ոչինչ չեմ կրնա ասե։ Հələ ապագայում տեսնենք ինչ ընթացք կունենա, էդև նորից գիտենանք, счётчիկ տնելը ճիշտ էր, թե սխալ էր մեզի համար, մեր գեղին համար կամ յուրաքանչյուր ընտանիքին համար։